Sim. Hamova khela garvelu chap. Inch'e portsum em hamova. Sirov patrastelo artyunkne. Bats kogo vasankne vonts vor Jacqueline inch'i stipum vor ham tesi. Ya. Jacqueline. Bakes sazets. Utunen pap. Et chi kochvum otel, et kochvum o khaval. Jacqueline. Du chutelov Sibayin negasnum es. Հատուկ ուտում եմ, որ Սիման չնեղանա։ Ժակլին, վատ տրամադրությունից ազատվում ենք, վերջ։ Պապ, տրամադրությունս վատ չի, ամեն ինչ լավ է։ Արթուր, մեր աղջկա տրամադրությունը այդքան էլ վատ չի։ Այսօր մամային ճանապարհել մի քիչ տխուր է։ Մաման տեղ հասած կլինի։ Պապ, կզանգես մամային, տեսնենք հասավ։ Ժակլին, երբ մաման տեղ հասնի, ինքը կզանգի։ Սիմա, ինձ համար մի քանի թիվ սեղմելը բարդություն չի, լավ։ Չէ բալս, հեռախոսը անջատված է։ Սարենա։ Յուրա, Էմիլին երեխուն վերցրեց ու գնաց։ Ո՞ր գնաց։ Չգիտեմ, Յուրա, երեխուն վերցրեց գնաց, միջև դուրս եկա, տաքսին հեռացավ։ Ռենա, հիմի ինձ որ զանգելես, ես ինչ անեմ, ասա։ Յուրա, ինչ հետաքրքիր մարդ ես, ասում եմ երեխուն վերցրեց տարավ Էմիլին, առավոտը գնալու մասին էր խոսում, երևի վերցրեց գնաց։ Դասքը առանց ասելու է գնացել։ Հա, չէր կարող նման բան անել։ Առանց որևիցե բան վերցնելու ուղղակի տնից դուրս է եկել։ Հա, Յուրա, երեխու հետ բակում էր, պատահաբար տեսա, ետևից դուրս եկա, տեսա, որ տաքսին արդեն շարժվում է։ Ռենա, խուճապ մի ստեղծիր, Էմիլին տանից չի գնացել, երեխինը չի տալել, հիմա աղջիկա դուրս է եկել, մտքով ես հիմա ինչ անցել, դուրս է եկել մանգալու երևի։ Ես քո պես հանգիստ չեմ կարող լինել։ Ռենա, ես դուրս եմ գալիս, ինձ զանգելու փոխարեն Էմիլին զանգեիր։ Հա, հա, բայց ճիշտ ես ասում։ Ես աշխատավարից դուրս եմ գալիս, հետո կզանգեմ։ Երկար քնեցի, այսպես քնում եմ, ու հետո գիշերներ անքնությամբ տարապում։ Անհասանելի է, սա պատահական չի, երևի այնպես արե, որ անհասանելի լինի։ Ռենա, քեզ հետ եմ խոսում, իսկ դու մտքով կարծես ուրիշ տեղ ես։ Պապ, Էմիլին տնից գնաց։ Գնաց, բայց ուր։ Ինձ ոչինչ չասեց, ինքը ինձ չի զգուշացրել, որ գնալու է, պատահաբար դուրս եկա, տեսա, որ տաքսին հեռացավ։ Բայց Էմիլին այդպես չէր վարվի, անհավատալի է։ Ինքը առավոտյան խոսում էր տնից գնալու մասին, կարծեմ քո ներկայությամբ ասեց։ Այո, ասեց, բայց Էմիլին նման բան չէր անի, այն էլ առանց մեզ զգուշացնելու։ Հյուրան էլ նման բան ասում, անենց էլ հանգիստ ընդունեց Էմիլիի գնալը։ Ախր հեռախոսով զանգում եմ, անհասանելի է, եթե հետը խոսեի, ես էլ ինձ ավելի հանգիստ կզգայի, պապ։ Եթե տնից դուրս գար կամ զբոսնելու գնար, Էմիլի կզգուշացներ։ Չեմ հասկանում, բայց դուրս է եկել առանց մեզ զգուշացնելու, սա է զարմանալին ու անհասկանալին։ Կարող է հրատապ բան է եղել։ Չէ, անիմաս փորձում եմ Էմիլին արդարացնել։ Լավ, Ռենա, համբերենք, մի քիչ համբերենք, տեսնենք, կարող է գա կամ զանգտա ու մեկնաբանի իր արարմունքը։ Ամուտ մամային, պապային, իրանց լավ չեն պահում, չէ՞ մամա։ Ջան, Ջանա, Ջանա։
Մանո, ես ինչ անեմ, եթե սպոնտանից գնացել է, որ ինձ չտեսնի։ Ես դա շատ պարզ հասկանում եմ։ Ուղղակի ընտանիքը չի ուզում խոստովանել, որովհետև վախենում է կորցնել երեխան։ Իսկ դու նման մտադրություն ունես։ Ունեմ, Մանո։ Ու քո վերադարձը ճիշտ տեղին էր։ Ես նաև չեմ կարող հայրական տուն վերադառնալ, որովհետև այնտեղ էլ անելիք չունեմ։ Ու չեմ կարող դրսում մնալ երեխայի հետ։ Կարող եմ քեզ մոտ տեղափոխվել։ Իհարկե կարող ես, Էմիլի ջան։ Ես էլ ինձ շատ երջանիկ կզգամ։ Բայց ես չեմ կարող ես ասեր գտնվելու քեզ ու Սպարտակին իրարից բաժանել։ Ես ու Սպոն արդեն բաժանվել ենք, Մանա։ Իրա հեռանալուց ես դա եմ հասկանում։ Նրան նույնիսկ երեխան չպահեց։ Հազար ներողություն, Էմիլի ջան, բայց ախր դու չես կարող երեխուն անընդհատ տանես ու բերես բալայանների տուն։ Բալայաները երեխուն քեզ չեն տա։ Մանո, ես երեխուն չեմ կարող նրանց թողնել, ինչպես նաև չեմ կարող նրանց տանը ապրել ու Սպոյի արհամարանք անընդհատ հանդուրժել։ Ես ամենի մեղավորը դու ես։ Դու դավաճանել ես Սպարտակին։ Մանո, ես նրան չեմ դավաճանել։ Իսկ իրան չհավատալը դավաճանություն չի, Էմիլի։ Մանո, իմ դրությունը այդ ժամանակ շատ բարդ էր, ինձ էլ կարելի է հասկանալ։ Ախր մի րոպե քեզ իմ փոխարեն պատկերացրու, ոնց կվարվեիր մի մարդու հետ, ով ցանկացել է սպանել հորդ։ Էմիլի ջան, բայց նա չի ուզել սպանել հորդ, չէ։ Մանո, այն ժամանակ ինձ համար նրան հավատալը շատ բարդ էր։ Ես գիտեի, որ նա ընդունակ է վնասել հորս։ Նա բազմիցս իմ առաջ սպառնացել է հորս։ Բայց դու ինքդ ես ասել, որ հայրդ սպառնացել է Սպարտակին։ Հայրս մի այնպիսի զենք է պատրաստել Սպարտակի դեմ, որ այդ զենքով վնասելու դեպքում սպոններիվ կտապալվի։ Նրա զենքը տանոն է։ Ջուն, Ջոնո, ասում ես իմ մաման ու պապան գժվել են, հա, գիշեն իրան։ Ջոն, Ջոն, Ջոն։ Մանո, իսկ ես ու երեխան երբ կարող ենք տեղափոխվել գյուղ։ Էմիլի ջան, երբ ուզեք, կարող եք տեղափոխվել։ Իմ կյանքն էլ ավելի կլցվի, ես ինձ շատ, շատ երջանիկ կզգամ։ Բայց ախր դուք իրար սիրում եք։ Ու, անիմաստ ես դու հիմա ուզում գնաս։ Մանո, ինչքան ասեմ, մենք արդեն բաժանվել ենք, ես ինչքան կարամ աներեսի նման սպասեմ իրան։ Իսկ ինչ ես կարծում, որ բալայաները երեխուն քեզ կտան։ Ջո, նրանք ինձնից չեն կարող երեխուն վերցնել։ Մանո, ես մայրեմ ու ես իմ երեխայով եմ ապրում։ Սպարտակն էլ հայրը։ Նա կարող է ուրիշից երեխա ունենալ, գտնել մեկին, ով իրան ավելի հավատարիմ կլինի ու ավելի շատ կսիրի։ Այդպես ես կարծում։ Մանո, ես բազմիցս ներել եմ նրան, թող ինքն էլ ինձ ներեր։ Ինչ եղավ։ Ինչ մարդ է շատ է, ես էլ սիրում եմ ինձ համեստ պահել սենց վայրերում։ Դու համեստ։ Երբ ես քաղաք վերադառնալու։ Դու ոնց ես ուզում։ Եթե դու վերադառնաս, ես էլ չեմ մնա, չեմ ուզում քեզ կորցնեմ։ Ինձ կորցնես, հա։ Դու իմ ծաղկաձորյան ձեռք բերում ունես։ Հա, լավ գտանք իրար, նենց լավ օգնեցինք իրար։ Ուզում եմ մեր ծանոթությունը շարունակություն ունենա։ Պրինցիպի խիչ է, որ լավ ծանոթությունը կարելի է և պահել։ Մեր մոտ ծանոթությունը հարաբերության է վերածվել և այն զարգացում կունենա։ Բարդ ասիր, բայց ջոգի ինչ ասիր։ Ինձ քեզանից բան չես պատմում։ Ես պարտադիր բնույթ է կրում։ Բայց իմանամ ու եմ սիրահարվել։ Չէր սպասում, որ այսքան անկեղծ կլինեմ։ Չէ, ինչի, դու շատ անկեղծ ես։ Ու դաժե կասեմ վռազ ես շտոտը։ Անկեղծ։
Շատ եմ սիրում ես մեր գործնական հանդիպումը, սենց հավաքվում ենք ու նայում ենք իրար։ Կարպիչ վերջացրու, հավաքվել ենք աշխատելու, ուրեմն պետք է աշխատենք։ Դու ինչ կասես, Թմբլ ջան։ Իսկ ինչ ես ուզում, որ ասեմ, Կարպիչ, եկել ենք աշխատելու։ Ամոթա, դուք ուր, աշխատելն ուր։ Իմի ջայլուց, սա միակ դեպն է, երբ ասում ենք աշխատանք, պատկերացնում ենք Կարպիչին, երբ ասում ենք Կարպիչ, պատկերացնում ենք աշխատանք։ Անչափ շնորհակալ եմ բարի ու վեհ խոսքերի համար, բայց ասեմ, որ ես դրանից երես չեմ առնում։ Հա, բայց վերջերս դու ես գլուխ պահում, Կարպիչ։ Մեկ հիվանդանում ես տունն ես պարկում, մեկ հիվանդանոցում ես պարկում, ըսկի գիտես այդ աթոռը, պապուկատը ճորա մի որվել են նստած ես, մորացել ես, չէ՞։ Չար աչքա կպել, ցավդ տանեմ, չար աչքեր, չար աչքեր, չեմ կարողանում վերջնական ոտքի կանգնել։ Դու էլ վերցրա ու իմինա դու մերի։ Այ պապայի գերեզման, ցավդ տանեմ, ես քեզ շատ եմ հարգում ու սիրում, Յուրիկ ջան, բայց քո խաթր չեմ կարող մեռնել։ Լսեք, ինձ համար տհաճ այստեղ ներկա գտնվել ու ունկնդիր լինել ձեր պարզաբանումներին։ Ինչ ընդդիր։ Ունկնդիր, Կարպիչ։ Ունկնդիր։ Լսեք, ես դեռ ոչ մի գործնական նախադասություն չլսեցի։ Ցավդ տանեմ, մենք հենց ամենասկզբից էլ գործից ենք խոսում, պրոստը այդ գործի մեջ ոչ դու քո լուման ունես, ոչ էլ Յուրիկը, էլ Ֆիլիպի մասին խոսք չկա, այդ գործը անում է այ էստղեն, ես այդ գործը դրել եմ ռելսերի վրա ու այդ գործը սենց այդ ռելսերով գնում է, իսկ սա այդ գործնականի տակ պրոստը ընկերական հավաքը։ Լավ, ինձ կկանչեք այն ժամանակ, երբ որ գործնական խոսակցություն լինի։ Չէ, չէ, չէ։ Թմբլ ջան, քանի ինձ ու Յուրիկին նույն վայրում միանգամից բռնացրել ես, արի կլինի դու պարզաբանում մցրա այդ խոսքերիդ մեջ։ Ինչ նկատի ունես։ Խնդիրը հետևյալն է։ Կարպիչը ուզում է ասի, որ ինքը ապօրինի երեխա ունի։ Ահա մեր աշխատանքը։ Այդ թյուր ինֆորմացիան ինձ հաղորդել է Յուրիկը, բայց Յուրիկն էլ իր հերթին պնդում է, որ այդ ինֆորմացիան լսել է քեզնից։ Հարգելի Բեկնազարյան, արդ ամուսնական կապերից երեխա ունենալը հանցանք չի, նամանավանդ իրապես հանցագործ մարդու համար։ Բայց քեզ պես օրենքի մարդու համար հանցագործություն է, ու ավելի մեծ հանցագործություն է, որ ապօրինի զավակին չես ուզում ընդունել։ Լսեք, ձեր ամուսնական և արտաամուսնական կապերից ծնված երեխաների հարցերը առանց ինձ էլ կքննարկեք։ Չէ, ցավդ տանեմ, առանց քեզ դա հնարավոր չի, դու ամենաանմիջական մասնակցությունը պիտի ունենաս, որովհետև այն ինչ որ հիմա ասում է Յուրին արտաամուսնական կապից ծնված երեխայի մասին, որի իբր հայրը ես եմ, մաման դու ես։ Յուրի Բալայանը չի կարող իմ անձի մասին ինձնից լավ ինֆորմացված լինի, այդպես չի։ Ես քեզ հետ համաձայն եմ, տեսար Յուրի ջան։ Իսկ դու, Կարպիչ, զվարճանալու համար ավելի լավ կրկես հաճախիր։ Պապայի գերեզման, շատ եմ ուզում գնալ, բայց ես 2-3 տարի առաջ քանդել եմ, մինչև հիմա չեն վերականգնում։ Շատ ճղային կին է, բայց լավն է։ Հլա, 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 նայ, հլա, հող, հլա, ոնցակ։ Արա, ես կարող ալ ասեց հետա գալի։ Չէ, գնաց, գնաց, փոշմանեց, բայց լավն է, լավ է, արա, թե ասա, ուր էր աչկերդ, որ ճահել ժամանակ սրան բաց թողի։ Արա, ես ավելի հերվացրեց, պետ չի։ Այս ինձ գնաց խարաբեղավ, բա։ Հարգելի Բեկնազարյան, ես միմոսություն ինչի համար էր։ Կանչեցիր, որ ասես, որ Ագնեսից երեխա չունես ապօրինի։ Յուրիկ ջան, ես ամաչելու բան չունեմ։ Հա, ես քեզ պես չեմ, ես իմ երեխեքին լավ էլ տեր եմ կանգնում։ Ախպեր, չեմ հասկանում, ինչի ես ուզում, որ անպայման մեր ամեն ինչը նման լինի, եթե դու ապօրինի զավակ ունես,
Պարտադիր պիտի ես էլ ունենամ Ապոլինի զավակը, հա? Լսի ջեպքի, դու Ագնես հետ արդեն խոսել ես, ու նա խոստովանել է, որ քեզանից երեխա ունի։ Յուրիկ ջան, դու քեզ համար քնում ես, ինձ համար երազ ես տեսնում։ Չէ, Բեկնազարյան ջան, պարզապես ես տարիների ընթացքում սովորել եմ հանցագործների մտքերը կարդալ։ Մենակով գլուխ կաներ։ Հա, հա, ինչի դուրս ես գալիս։ Կարևոր մարդ ա եկել, պիտի ես անձամ դիմավորեմ։ Բարև ձեզ։ Բարև, ընկերներդ չկա։ Ընկերներիցս ում եք ուզում, ով ա պետք։ Դու ես ինձ պետք։ Շատ ավելի լավ, խնդրեմ, նստեք, համեցեք։ Ինչ-որ բան կցանկանաք։ Չէ, մերսի, ամեն ինչ լավ։ Ձեր որդու հրահանգով եք եկել։ Ծաղա ջան, ես հրահանգներ չեմ կատարում, առավել ևս ընտանիքի անդամների։ Ու այս խոսակցությունը մեր մեջ է մնալու։ Այսինքն իմ տղեն չգիտի ստեղ գալու մասին։ Բա էլ ինչի համար եք եկել, քաղուրի հետ չպարզեցիք բոլոր հարցերը։ Կարպիչ իմ համար հարգված մարդ է, թե չէ ստեղ նստած չէի լինի։ Ու ասեմ, որ ես էլ պակաս հայտնի դեմ չեմ ես քաղաքում։ Լավ, ինչև է, կասեք ինձ ձեր գալու նպատակը։ Ես իմ տղու վրա վստահ չեմ, ինքը շատ անկանխատեսելի մարդ է, ու չգիտես որ պահին ինչ կարա իրան թույլ տա։ Ձեր տղուց սպասելիքներ թող ուրիշները ունենան, իսկ մենք մեր ընկերներով ոչ մեկից չենք վախում ու մանավանդ իրանից։ Հասկացի տղա ջան, ես չեմ ուզում կարպիչի առաջ սևերես դուրս գամ։ Հնենց որ ձեր ընկերոջը հեռու պահեք իմ տղու ընկերուհուց։ Մենք տենց էլ չհասկացանք այդ աղջիկը ում ընկերուհինը։ Ապահովության համար եմ ասում, ձեր ընկերոջը հեռու պահեք իմ տղու ընկերուհուց։ Նրա գլուխը որ մի բան մտնում է, մինչև վերջ գնում է։ Ձեր խնդիրը որն է, իմ ընկերոջ համար անհանգստանալով եք եկել, թե ձեր տղայի։ Ձեր ընկերոջ համար ու իմ համար, որ կարպիչի առաջ սևերես դուր չգամ, համոթով չմնամ։ Հնենց որ ձեր ընկերոջը կասեք, այդ աղջկանից հեռու մնա։ Հնենց կանեք, որ տղուս հետ իրենց ճանապարհները չխաչվի։ Ասում որ դուք ձեր տղու համար անհանգստանաք։ Բացի քավորը, մենք թասիբով ուժեղ տղեր ենք, ու չենք կարող կուլ տանք հարուստի անդասցիրակ լակոտի կայֆերը։ Հաջողություն։ Ոչ քաղուրը, ոչ էլ տղերքը չեն իմանա այս մասին։ Նրանց օդը ինձ չի բավարարում, պապ։ Ռենա, հոլիպես պտտվում ես տան մեջ,
թորանը տեսնելու հույսով։ Պապ, եթե նրանք զբոսանքի դուրս եկած լինեին, հիմա վերադարձել էին։ Ես փորձում եմ խոճապի չմատնել, նույն էլ քեզ եմ խորհուրդ տալիս։ Արի, առայժմ մի փոքր համբերենք։ Արենա, քո հեռախոսին պատասխանիր։ Ամջան Բալուս։ Սպարտակ։ Ասա, ուր ես այ անպիտան։ Սպարտակ, ես քեզանից նեղացած եմ ու շատ վիրավորված։ Էլ ավելի մամա ջան, դու որ պտի մտնես տեղ ու դրության մեջ, էլի։ Էլ կեղծավորություն մի արա, հա։ Մամա ջան, պապա ջան ասելով ամբողջ ընտանիքից սպանում թողնում ես Սպարտակ։ Խուլիկան։ Պապտա, մեր ու բան ասես։ Ոչ, թող տուն հասնի, այն ժամանակ կնայեմ աչքերի մեջ ու կասեմ այն, ինչ զգում եմ։ Լսում ես Սպարտակ, պապին նույնիսկ ձայնը չի ուզում լսել։ Հա մամա ջան, բան չունեմ ասելու, վատ բան եմ արել, մենակ իմ մասին եմ մտածել։ Ձեզը դրել եմ վատ վիճակի մեջ, բայց դուք չեք է պատկերացնում մամա, ես ինչ վատ էի, դուք չեք էլ կարա հասկանաք, թե ես ինչ էի զգում, հենց որ ինձեսի պետք էր։ Իսկ էդ ոնց է, հա, որ մեզ էլ զանգեցիր, հորդ ասել էիր, որ քո համարը մեզ չտա։ Հա, որովհետև սրտիս չի նստում, մերս, ձեզ էլ եմ կարոտել, տղուս էլ եմ կարոտել, ամեն մի հատ դու պապի հետ խոսա մեր կբերան։ Պապին ասում է կգաս, կկանգնես դիմացս, այդ ժամանակ քո հետ կխոսա ինքը։ Այո։ Պապուն ներմանն արժանանալը այդ պրոբլեմա։ Սպարտակ, իսկ դու հիմա որտեղ ես, երբ ես գալու։ Կգամ էլի մամա ջան, ոնց որ քիչ-քիչ չնես թարազուի եմ գալի էլի։ Այդ քո ուշքի գալու պրոցեսը կարող է երկար տևի։ Տեսնեն ինչ անես, որ հետո փոշմանես դու։ Էդ ի՞նչ ես ուզում ասես դրանով, մամա։ Ուզում եմ ասել, որ ինչ-որ բան անելուց պիտի մտածես ճիշտ ես անում, թե սխալ։ Մամա, մի հատ հեռախոսը տարդի երեխու ականջին, ուզում եմ լսեմ ձայնը։ Երեխու ձայնն ես, հա, ուզում լսել։ Հա, մա, կարոտել եմ ես իմ ճատին մի ուրիշ ձև, հենց որ մի հատ տարդի ականջին ու հեռախոսը։ Ասա, երեխան քնած է։ Սպարտակ, ավելի ուշ զանգի, երեխեք քնած է։ Հա, քնած է, զարթնացրու, մամա։ Հետաքրքիր տղա ես, հիմա երեխուն արթնացնեմ, ինչավոր դու ձայնը լսես, հա։ Մաման ենցա, որ հորես արև աշկից դու ինձ խապում ես, հել հեռախոսը տարդու դրան։ Ում։ Էմկային, մամա, ում, թեք ասես ինքն էլ ա քնած։ Բարեբախտաբար Ամերիկայում չեմ, մեր ժամային գոտիները նույնն ա, դժվար թե ժամին քնած լինի, որ Ամերիկայում լեիք ասեի լավ, շերվակեսին զանգել եմ, դիվադադար եմ անում, սաղովի քնած կլնեի, բայց հիմա հեռախոսը տարդու դրան էլ։ Էմիլին ինչ եմ կարող տալ։ Ռենա, ոչ մի դեպքում քո մտավախությունները չասես նրան։ Թռել է դի մամա, թռել է ուտախուս տարել, հա։ Ոչ, ոչ Սպարտակ։ Խափում ես մամա, դա 100% թռել է տանից։ Բայց ասեմ քեզ, որ շատ ճիշտ կաներ, քանի որ դու ես դրան ձգտում։ Էմիլին հիմա երեխու հետ զբոսանքի է գնացել։ Խափում ես մամա։ Սպարտակ, ես քեզ չեմ հասկանում, եթե դու խանդից ու նրանց կորցնելու այդ մտքից գժվես, ինչի՞ ես տնից գնացել, ինչի՞ ես լքել տանիքդ։ Դա բայց ո՞վ ասեց, որ ես իրան խանդում եմ, մամա ջան, ուր ուզում ա թո վաբշե գնա, ինձ իմ երեխեն ա պետք, ու վսյո։ Էմիլին երեխու հետ զբոսանքի ա գնացել, ավելի ուշ որ զանգես, կլսես նրա ձայնը։ Ես քու օրը ուճապի մատնվեց, մտածեց երեխուն վերցրե, Էմիլին գնացել ատանից։ Իրան տեղնա, թող ստափվի, թող գիտակցի հնարավոր անդառնալի կորուստը։ Պապ, իսկ եթե այդ կորուստը արդեն կա, իսկ եթե իսկապես հեռացել ատանից։ Մանոն գիտի, որ իմ երջանկությունը Սպարտակն է, ամեն գնով փորձում ա փրկած լինել մեր միությունը, բայց ոնց պրկի այն, ինչ էլ չկա։ Ինչի պապա թողեց, որ մենք կորցնենք իրար, ինչի չներեց սխալս, նոր կյանք էր ուզում, թող սկսի իր նոր կյանքը, ինքը շատ արագ նոր սերել կգտնի իրեն։ Thank you.
այսօր էիր, ամբողջ հյուրանոցով մեկ քեզ եմ ման գալիս։ Դուս էի եկել, բնության մեջ էի։ Բան չէ չէր ասել, միասին գնայինք, ման գայինք։ Դե, մտածեցի, դե քնած կլինես, ասի չխանգարեմ էլի։ Բայ մա ուր ես գնում։ Վերև համար գնում, մի քիչ աշ կպցնեմ Կուրստանը։ Այսօր տրամադրություն չունես։ Շեխի, լավ էլ ունեմ նորմալը։ Գնում ես համարին չանես, արի միասին գնանք մարզասրահ, կամ բոլինգ խաղանք, Հովին, հա, հովըթը մի քիչ ընգնի, առաջարկն էլ շուրջ կմտածա։ Իսկ հիմա էլ եմ վերել մի քիչ աշ կպցնեմ։ Пока. Չնես կես բեսանտ ազատություն ես, ատը վերտին զբոսանք, մոսանք։ Չէ գիտեի, որ զբոսանքի գնալուց հեռախոսն անջտել է պարտը դիր պայմանա։ Հանի, հանի, ես չինական չի, հանի։ Վեզը չեմ հագնի։ Երաշտություն նուրա։ Հեսա, դավոն կոգնիկը միայացնենք այլ։ Լիլի, տղայքը երբ են գալու։ Ավելի լավ, թող մի քիչ ուշ գան, որ ամեն ինչ պատրաստ լինի։ Ու դեռ հարցը կհավանեն, թե մեզ երեքիսը տնից կհանեն։ Իրանք երեքով են, մենք էլ ենք երեքով, հանկարծ չխեղճանանք։ Ահա, ինձ սկսում է դուր գալ էս ամենը։ Իրանց էլ դուր կգա։ Լերի, իսկ ես ուտելիքները համով են։ Շատ համով են, Դավո ջան։ Մնում է ուտելու ձևն են սովորենք։ Ես ինչ է։ Մի քիչ շուտ եկաք, բայց ոչինչ։ Ֆրիկ ջան, աշկես վիդյոկին ու իր կնոջը ուղարկեն կարանտին ապրելու, քանի մեզ փումփուլով հնդիկի շորը չեն հագցրել։ Ու մեկ էլ չեն ստիպե բայրենուտը ներանենք, այս էլ։ Լիլի, քեզ եմ ասում, ես ինչ է։ Չգորաս, դուք էլ ողոք չանեք։ Ու կարելի էր գորալու փոխարեն մի քիչ ավելի սիրալի։ Բաբի ջան, իրանք չգիտեն դա ինչ բանա, բայց ոչինչ, կսովորեն ժամանակի խնդիրը։ Ու քանի որ մենք ստեղ ճանաչել ենք, որ դուք այսօր լավ օր ունենաք, կարելի է մոտենալ սեղանին։ Ու ձևեր չթափեք, այսօր մեզ մոտ չինական խոհանոցի օրը։ Միշտ էս կլինի։ Եղավ։ Վայ, Էմիլի ջան, Վալես ուր էիր գնացել, շատ անհանգիստ է, ճուտես։ Աղջիկ ջան, խելոքս, ինչ էիր մեր շփոթության մեջ գցել, առանցացելու դուրս էիր եկել։ Զանգում է, անհասանելի էիր։ Ես մորաքրոջս հետ հանդիպման էի գնացել, այնքան հուզված էի, որ զգուշացնելու մասին չէի մտածում։
Իսկ դուք մտածում էիք ես սերխուն վերցրել ու գնացել եմ, չէ՞։ Սա քո տունն է, աղջիկս։ Սա իմ տունը չի, պապի։ Ոնց կարող է սա իմը լինել, եթե Սպարտակը իմ ամուսինը կոչվելով, իմ երեխայի հայրը լինելով իմը չի։ Եթե ես նրան կորցրել եմ, այս տունը չի կարող իմը լինել։ Այդպես մի ասա, Էմիլի։ Նա քո ամուսինն է ու դուք իրար սիրում եք։ Ջո։ Ու ձեր խնդիրներ իրենց լուծումները կստանան։ Եվ շատ շուտով։ Չէ, պապի։ Մեր միությունը փրկել չի լինի։ Ես չեմ կարողել այս արհամարանքը կուլ տալ։ Վերջի վերջո ես էլ ինքնասիրություն ունեմ։ Ես երեխուն կվերցնեմ ու կգնեմ։ Էմիլի ջան, մի արա այդ բանը։ Սա է քո տունը, սա է քո ընտանիքը։ Ես միայն ձեր հակատարությունն եմ տեսնում, որի համար անչափ շնորհակալ եմ։ Բայց այս արհամարանքը հնարավոր չի կուլ տալ։ Ես կգնամ, թող Սպարտակը վերադառնա։ Եթե դու նման բան անես, նա կգա քո և երեխայի հետևից։ Գուցե երեխայի հետևից, բայց ոչ իմ։ Էմիլի ջան, աղջիկ ջան, երեխային մեզնից մի հեռացրու, շատ եմ խնդրում։ Դուք կարող եք երեխուն ամեն օր տեսնել։ Ես հորս տուն չեմ գնում, որովհետև այնտեղ էլ չեմ կարող հանգիստ ապրել։ Ես գնում եմ օրաքրոջս հետ ապրելու։ Չէ, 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 այդպես չի կարելի, Էմիլի ջան։ Ջան, Սպարտակը պետք է իմանա այս մասին։ Սպարտակը հանգստանում է, պետք չի նրա հանգիստը խանգարել։ Սպարտակը զանգել էր։ Իմացար տնից դուրս ես եկել, իրեն կորցրեց։ Եթե դու լսեիր նրա խոսելը, իսկապես կհամոզվեիր, որ նա քեզ շատ է սիրում, ու նրա զգացմունքներում ոչինչ չի փոխվել։ Ես գնում եմ, Սպարտակն ազատ է, ես փորձեցի նրան վերադարձնել, բայց չստացվեց, երևի սխալս խորն էր խոցել նրան, ես բազմիցս ներել եմ նրան, իսկ ինքն ինձ չկարողացավ, երևի իմ սերն ավելի ուժ էր, մեծ էր։ Զանգիր այդ տղային, խոսեմ հետը։ Ես հիմա կզանգեմ Յուրային, թող որդու հետ խոսի և կանխի Էմիլի ու Թորանից գնալը։ Լսում եմ, Ռենա։ Էմիլին երեխու հետ տուն եկավ։ Ես տենց էլ գիտեի։ Դու որդիդ շատ ինքնավստահ եք, Յուրա։ Իսկ իմ մտավախությունը ավելի տեղին էր։ Հա, Էմիլին տուն եկավ, բայց հիմա երեխու հետ գնում է, հեռանում է։ Հասկացա, ով է թողնում, որ Էմիլին երեխու հետ նորից հեռանում է։ Իսկ ո՞նց անենք, որ չթողնենք։ Ո՞նց արգելենք, եթե մեր տղան իր կնոջ ու երեխուն լքել է։ Ասա, եթե չի ուզում զանգել Սպարտակին, ես կզանգեմ։ Յուրա, որպեսզի կանխենք Էմկայու երեխու գնալը, ուրեմն հենց հիմա զանգում ես Սպարտակին ու ասում ես։ Եթե տուն չգա, նա կկորցնի և երեխային, և կնոջը։ Իդես ում տեսա, Էմ պապայից սանիկին են, քո երկրպագու տանուին։ Դու ես սաղի մեջի լավ զգացմունքները սարացրել ու ոչ բերդը, ոչ փագիտակլնելը, ոչ էլ ազատության կարոտը ինձ ես չի սարկել, դու ես սարկել։ Երբ կաս երազանքը իրականացած կլինի, ինձ ես տեղել չես տեսնի։ Ներիր, բայց ես որդուս չեմ կարող քեզ թողնել, ես նրա համար եմ ապրում, Սպարտակ։ Բայի միջակը ինչ արնելու, կարպիչ ինձ կվերացնի։ Ցանկությունը մեծ է, բայց չի կարա։ Կարպիչի համար մարցվանելը դժվար է։ Լսի, կարպիչը շատ կցանկանար քեզ վերացնեմ, բայց երկու ոտքով կգնի կեղտի մեջ։ Լավ, այդ դեպքում դուք գոնե իմ անվտանգությունը կարա կապահովեք։
Ես իմ անելիքները չեմ սիրում բարձրաձայնելու։ Խոստանում եմ եւ անում։ Կարծեմ անցած անգամ քեզ ասեցի, որ քո անտանգությունը ես ինձ վրա եմ վերցնում։ Լավ, դե այդ դեպքում ռիսկի դիմենք։ Սպասի զանգիս։ Անպայման։ Հասնելս աստվածա տուն ունես, զբոսանքդ պրծած ելնես։ Աստված չանի, կասկածներս հաստատվի եմ կաղջիկ, ես դիս չես պրծնի։ Այ հերջան, ես է քեզ էի ուզում զանգի։ Տղաջան, ես չեմ անում դու ոնց կվարվես, բայց մերդ խնդրեց, որ ես քեզ զանգեմ տեղյակ պահեմ։ Արա, արա, օրս արև ես գացի, որ մի բան ենչի, որ մերս ինձ կապում ա։ Տղաջան, Էմիլին որոշել է երեխուն վերցնի ու գնա։ Թե արդեն գնացել է, պապա, դու ինչ ճիշտ ասա։ Ոչ, դեռ չի գնացել։ Բայց ուզում է երեխային վերցնի ու գնա, եթե չես ուզում, կնոջ դու երեխայդ կորցնես, եթե դեռ սիրում ես նրանց, ուրեմն ուղեղդ աշխատացրու, տես ինչ ես անում։ Հիմա հետ ուրա։ Էմիլին դեռ տաննա։ Դեռ, Սպարտակ, դեռ։ Ուտել կմնա, պապա։